Կրկրակի էքսպրեսով վիվարոյից, ստացեք մակուր շաումի, մինչև 50 տոկոսիճապով էքսպրես բոնուս։ Ես տեղեկ է լեի, որպիսի նախարարությունից իմանամ, որ իմ թորին, իմ երեխին, խնդրում եմ հայրին մեր հողի վրա ծառայի, Ղարաբաղում չլինի, որտև ընդեղ վիրավորվելա, ընդեղ ինքը բերել են, ստեղ լավացրել են, տարել են նորից, նոյեմբերի 28-ին տարել են, դեկտեմբերին ուղարկել են 5 օրով արձակուրդ, 7 օր, այսինքն 2 օր ճանապարհ, հետո նորից երեխեքին տանում են, մենք չենք կարող անցկացնել, բերում են բանո լյոտնիում առաջի մասիվում, այնտեղ տեղավորել էին, հետո ուր փաթորը նորից վերցնում են տանելու, տանում են, ռուսները չեն թողում, որ անցկացնեն երեխեքին սահմանին Գորիսի, Ղարաբաղելի, որից եկել են այնտեղ, բայց ասում եք իրանց բանը չկա, իրանց չաստը չկա, հադրութը չկա, բայց բերել են այն ժամանակ, որ ամսի նոյեմբերի 28-ին տարել են լավանալուց հետո Լուսակերտից, տարել են ճարտար, ճարտարից հետո տեղափոխել են Ասկերան, երեխին հետ միամիսը ծառայում էր նորից Ասկերանում, հետո ոտպուսկ են ուղարկել, եկա ոտպուսկ հիմի չի կարողանում գնալ, չեն տանում, բերել են Գորիսի, տարել են ռուսները, չեն թողա այդ սահմանի վրա, Գորիսից ուղարկում են երեխին, բերս են իջնում են, 54 հոգի են եղել, իջել են ու ոմանք փախել են, ոմանք հրաժարվել են, վախեցել են, դե որ չեն, ու իրանց ղեկավարներ չկա տարող, հիմա իրանք չեն տարել փաստացի, հիմա չէ, տարան 2 բան պատոկ 3 տարել են, 2 պոստը անցկացրել են, չգիտեն 3-րդ պոստը անցելա թե չի անցել, ու հիմի երեխին տանում են վայք, որ Գորիսում են մնացած եղել, ռազմական իմանումա գալիս է տանումա վայք, տանումա վայք, վայքում տեղ չի եղել, տարել են Սիսյան, հա Սիսյանումա, 5 հոգով են ինչ-որ մնացած, այնտեղ մի քանի հոգու 3 տարել են, ու 2 պոստ անցկացրել են, չգիտեն 3-րդ անցել է չի անցել, ինչ վիճակա տեղեկություն չունենք, ես եկա այստեղ, ինձ ասեցին 12:44 զանգեք, շատ խոսեցի, բան ասես հենց ում եմ մտելու, եկել եմ, գնացի բան, վային կամա, ասին պետք է գնաս ռազմական նախարարություն, ասեցի եկա այստեղ խոսեցի, ասեցի որ քանի որ զինվոր է իմ երեխեն, խնդրում եմ իմ երեխեն ծառայի, ինձ քանի անգամ տարել են ու չի ստացվում անցկացնելը, ոչ մեկը չի երաշխավորում, ու իմ երեխին ասել են որ այդ օրը չի եկել, 2 բանը տարել են, ասել են դու ռազմականի բանն ասել ա, դու դավաճան ես, լքել ես, ասեց կգնաս այդեղ որ զանգեցի, պատմեց այսպես, ասեցին գնացեք մի հատ դիմում եք գրում նախ նախարարին, Վաղարշակ Հարությունյանին, պոշտայով ուղարկում եք, ինքը կպատասխանի ձեր, կահնի, հա, բայց արդյոք երեխին կպահեն այդքան վաղ, ես չեմ հրաժարվում, թող հիմի Գորիսում պահեն, ինքը իր պարտականությունները տան, 5 ամսվա մեջ 7-8 տեղ են տեղափոխ երեխին, ժանկետային, թե պայմանագրային, չէ, ժանկետային, 19 տարեկան ա, վիրավորվել ա ինքը,